որևէ նման դեպքեր ունեցել։ Ու եղել են, բայց ոչ այս չափերի ու ոչ նման արագ զարգացումը։ Եզակի վիրահատությունը փրկեց երկու կյանք։ 20-ամյա կինը 20 շաբաթական հղի էր, երբ դիմեց ուռուցքաբանության ազգային կենտրոն։ Իսկապես Հայաստանում դա իրոք եզակի է, ամեն դեպքում մեր ուռուցքաբանության ազգային կենտրոնը երևի թե 40 եւ ավել 40 շուրջ 5 տարվա պատմության մեջ երևի թե եզակի դեպք է։ Ամեն դեպքում ունեցել ենք, որ եղել է, բայց ոչ այս չափերի, այս կարգի։ Պարզապես սա կոչվում է հղիության մեգամաստիա, եթե կարելի է այդպես ասել, ավելի ճիշտ գիգանտոմաստիա։ Նրա յուրաքանչյուր կրծքից հեռացրել են շուրջ 10 կիլոգրամ գոյացություններ։ Վիրահատությունը ոչ միայն բացառիկ էր, այլև ռիսկային։ Ի սկզբանե ինքը ուներ ցածր հեմոգլոբինի մակարդակ, այսինքն հեմոգլոբինը 86 գրամ լիտր էր, որը արդեն իսկ ոչ ասենք շեմայինն է, բայց բավականին ցածր է։ 20-ամյա հղիկինը ոտքի վրա չէր կարողանում կանգնել ողնաշարի շրջանում սուր ցավերի պատճառով։ Դրանք պայմանավորված էին կրծքագեղձերի արագ ու անբնական աճով, չափերի ու ծանրության ավելացումով։ Դեպքը ինչով արտարոց, որ ինքը ընդամենը 20 տարեկան առաջնացին, կարելի այդպես ասել, առաջին հղիությունը 20 մեզ դիմել է 20 տարեկանում, 20 շաբաթական արդեն հեղությամբ, և պարզապես իր գանգատները, որ հարցում ենք ինչն է ձեզ անհանգստացնում, ինքը գանգատում էր մեջքի ողնաշարի խիստ արտահայտված ցավերից, ինքը պարզապես չէր կարողանում մի քանի րոպե անգամ ուղիղ դիրքով մնալ։ Հունիսի 3-ին է եղել առաջին վիրահատությունը։ Հաշվի առնելով կնոջ հեմոգլոբինի ցածր մակարդակը և արյան կորուստը, բժիշկները որոշում են մյուս կրծքագեղձի վիրահատությունը հետաձգել։ 2 օր հետո, հունիսի 7-ին, ամբողջական վիրահատություն են արել։ Հաշվի առնելով հնարավոր ժամանակը եւ նարկոզի եւ արյան կորուստը, մենք ծաղկումը որոշեցինք, որ տեղափոխենք որևէ այլ օր, այսինքն հետաձգենք։ Զգացողությունները պատմել բժիշկ Արտյոմ Սիմոնյանը դժվարանում է, ասում է՝ միևնույնը չեք պատկերացնի։ Միգուցե բժշկական առումով ալես իրոք այն բանը, որ պետք էր անել, բայց դա մարդկային առումով շատ դաժան բան էր։ Ու այդ դուք ուղղակի իրոք չեք պատկերացնի այդ արագությունը, տեմպ աշխատելու, երբ որ անոթները երևի 6-7 մմ մինչև 1 սանտիմետր ահավոր հաստացած լայնացած անոթներ, որոնք ուղղակի չէին ենթարկվում մակարդման և անթադ տարբեր տեղից արնահոսում էր, ու այդ տեմպը անեսթեզիոլոգը անթադ արագացնում է, շտապեցնում է։ Բժիշկը պատմում է, կինը ծանր վիրահատությունից ընդամենը 2 օր հետո է դուրս գրվել, իր և պտղի կյանքին վտանգ չի սպառնում։ Երկրորդ վիրահատությունը կատարել ենք ուրբաթ օրը, ինքը արդեն շաբաթ օրը լիարժեք լավ էր, իջեցել ենք այդ վիրահատական սրահից հրամասն բաժանմունքից բաժանմունք, մեկ երկրորդ պահել ենք հսկողության տակ, և կալասել երկշաբթի օրը, շակերտավոր ասեմ, ուրախ զավակ թրվռալով գնացել է տուն։ 20-ամյա կինը ավելի հանգիստ ու թեթև է գնացել տուն, հատկապես որ իմացել է, հետագայում հնարավոր է կրծքագեղձերը վերականգնել։ Սարհիս Սահակյան, Միլենա Պողոսյան և Վահագն Մխիթարյան, Հայլուր։